Բարև ձեզ, հարգելի պատգամավորներ, խնդրում եմ տեղադրել քարտերը և նախապատրաստվել գրանցման։ Գրանցում։ Քվորում չկա։ Անպայման, անպայման։ Հարգելի պատգամավորներ, կառավարության նախաձեռնությամբ այսօր հրավիրվել է ազգային ժողովի արտահերթ նիստ, որի օրակարգը ձեզ բաժանվել է։ Խնդրում եմ նորից սպասենք մեր գործընկերները Բարգավաճ Հայաստան կուսակցության զբաղեցնեն իրենց տեղերը։ Գրանցվել է 67 պատգամավոր, պարոն Ֆիաջյանն էլ գրանցեք, 68 պատգամավոր, քվորում ունենք։